Սիրելի կապանցիներ, ողջունում եմ ձեզ։ Ես այստեղ նաև տեսնում եմ մեր ընկերներին Քաջարանից։ Ողջունում եմ ձեզ տղաներ։ Շնորհակալություն, որ իջաք ձեր մասնակցությունը այս հանրապետության։ Սիրելի հայրենակիցներ, ծանր օրեր մեր երկրում հաշվի առնելով ներկայումս ստեղծված իրավիճակը, ես չէի կարող անմասը մնալ այս հանրահավաքից և իմ մտորումների մասին չհայտնել ձեզ և քննարկման առարկա չդարձնել երկրում տիրող քաոսային քաղաքական իրավիճակը։ Իմ կարծիքով այսօր յուրաքանչյուր քաղաքացու պետք է մտահոգի տվյալ քաղաքական ճգնաժամային իրավիճակը, քանի որ խաթարվում է պետականության հիմքերը և շատ լուրջ անվտանգային սպառնալիքներ են առաջանում առավել Սյունիքի և Սյունեցու, այնպես էլ ամբողջ երկրի համար։ Դրանից ելնելով գտնում եմ, որ սյունեցիները, հատկապես կապանցիները, միաժամանակ պետք է կտրվեն իրենց առօրյայից և ուշադրությունը սևեռեն ներկայիս պատմության ընթացքի վրա, քանի որ այսօր կերտվում է ոչ միայն մեր, այլ մեր սերունդների ապագան։ Եվ շատ կարևոր է, որ մենք ինքներս մեզ հարց ուղենք, թե ինչ կարգավիճակի երկիր ենք ուզում կառուցել։ Փուչ պոպուլիզմով հպարտ, թե կառուցողական կայուն։ Եպատահական չէ, որ այսօրվա հանրահավաքի խորագիրը սատարում ենք հայոց բանակին, պահանջում ենք Նիկոլի հրաժարականն է, քանի որ ինչպես մեր բոլորիս, այնպես էլ ամբողջ ազգի առաջին և գլխավոր անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետության բանակն է, որը նույնպես այս քաղաքական իշխանության անշունչ ամբիցիաների և անպատասխանատու հայտարարությունների պատճառով կանգնել է լուրջ խնդիրների առջև։ Գլխավոր շտաբը պահանջում է Նիկոլ Փաշինյանի և նրա կառավարության հրաժարականը, իսկ Նիկոլը ուզում է ծառայությունից հեռացնել գլխավոր շտաբի պետին և արդեն իսկ հեռացել է շտաբի պետի առաջի տեղակալին, որին 2-3 ամիս առաջ հերոսի կոչում են պարգևել։ Ստեղծվել է մի կազուսային իրավիճակ։ Քաղաքական իշխանության և գլխավոր շտաբի մեջ առաջացել է մի անջրպետ։ Եվ այսօր ես ձեզ կներկայացնեմ մի իրողություն, որի մասին ես լայն հասարակական շրջանակներում երբևիցե չեմ խոսել։ Խոսել եմ իմ նեղ շրջապատում, դրա մասին գիտեն իմ ընկերները, բայց քանի որ այսօր արդեն այս վիճակն է տիրում երկրում, այդ անջրպետն է գլխավոր շտաբի և քաղաքական իշխանությունների միջև, հարկ եմ համարում ձեզ այդ իրողության վերաբերյալ տեղեկացնել։ Ես կասեմ, որ չեմ խոսացել այն ինչի մասին, որ պիտի խոսեմ, չեմ խոսացել միայն ու միայն նրա համար, որ լրացիչ լարվածություն չառաջացնեմ գլխավոր շտաբի և կառավարության միջև, որովհետև մենք լավ ենք հասկանում, որ քանի որ բանակն է մեր անվտանգության երաշխավորը և շատ կարևոր է, որ բանակի և քաղաքական ուժերի միջև, որ քաղաքական իշխանության միջև խնդիրներ չլինեն։ Բայց կրկնում եմ, քանի որ այսօր արդեն իսկ այս վիճակն է, այդ խնդիրները կան, ես կներկայացնեմ ձեզ մի իրողություն, որը կապված է մեր սահմանների հետ, մեր անվտանգության հետ և այդ իրողություններին մասնակից եմ ներել նաև ես։ Դա ուղիղ կապ ունի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի անձին, նրա նվիրվածությանը, հայրենասիրության և ներկայիս քաղաքական այս իշխանությունների վերաբերմունքի մեր բնակավայրերի, մեր ժողովրդի նկատմամբ։ Ուրեմն
Ինչպես գիտեք, սեպտեմբերի 27-ին սկսեց այս չարաբաստիկ պատերազմը, բոլորս լծվեցինք մեր հայրենիքի պաշտպանությանը եւ փորձեցինք հաղթանակ երթել։ Ցավոք սրտի չստացվեց։ Արդեն հոկտեմբերի 17-18-ին սկսեցինք կազմակերպել Կապանի պաշտպանությունը։ Հարյուրավոր կապանցիներ կամավորագրվեցին, ինչպես նաև Կապանի պաշտպանությանը, նաև եկան սատարկանվեցին մեր քաջարանի ընկերները։ Նոյեմբերի 9-ին կնքվեց այդ համաձայնագիրը, որտեղ որ հստակ ասվում էր, որ առաջի կետով, որ զինված ուժերը կանգնում են այնտեղ, որտեղ այդ պահին կանգնած են։ Եվ մենք բնականաբար մինչև նոյեմբերի 9-ը, ուրեմն զբաղեցրել ենք այնպիսի բնագծեր, զբաղեցրել ենք այնպիսի բարձունքներ, որ ամբողջովին ապահովում ենք մեր բնակավայրերի և մեր բնակիչների անվտանգությունը։ Իմ մոտ նոյեմբերի 9-ից հետո մտավախություն կար։ Մտավախություն կար նրա հետ կապված, որ թե այս քաղաքական այս իշխանությունը, թե համաձայնագրի, չգիտեմ, որոշակի դրույթներից ելնելով, որտեղ ամսի 1-ին ասում էր, որ Լաչինի շրջանն էլ պետք է հանձնվի, իմ մոտ մտավախություն կար, որ հնարավոր է, որ դեկտեմբերի 1-ին նույն ձև հրանգվի, որ մենք այդ բնակցերը զիջենք։ Դրա համար ես խնդրեցի, որ հանդիպեմ Օնի Գասպարյանի հետ։ Ուրեմն նոյեմբերի 23-ին, թե 24-ին մեր գեներալ Վալերի Քոչարյանի հետ հանդիպեցինք Օնի Գասպարյանին, Թասի ոլորանների դեպի Գորիս տանող հատվածի ոլորանների սկզբին, աջ հատվածում դե հարդ դաշտեր կան, ճիշտ է, հիմա արդեն դրանք անցել են թուրքերի վերահսկողության ներքո, այնտեղ մենք հանդիպեցինք, որտեղ նաև ներկա էին այսօրվա Նիկոլի հրաժարականը պահանջող գլխավոր շտաբի գրեթե բոլոր գեներալները, կորպուսի հրամանատարները և ինչպես նաև վարչության պետերը։ Օնիկ Գասպարյանին ես հարց տվեցի, թե այս բնակցերի հետ կապված ինչ ճակատագիր ելնելու, ինչ ենք անելու։ Գեներալը, շտաբի պետը պատասխանեց, որ ինքը շատ լավ հասկանում է այդ բնակցերի և այդ անկլավի կարևորությունը մեր համար։ Դրա կարևորությունը Կապանի, ինչպես նաև Կապանի բնակավայրերի համար ու ժողովրդի անվտանգության հետ ուղիղ առնչություն ունեցող խնդիր է դա։ Ճիշտ է ասեց, զինված ուժերը շատ բան չեն կարող, որովհետև այսուհետ պետք է դիվանագետները փորձեն քննարկումների արդյունքում հարցեր լուծեն, բայց միանշանակ այդ անվտանգության գոտի հատվածը չպիտի էլ քննարկվի բանակցությունների ընթացքում։ Ոչ միայն չպիտի քննարկվի, այլ եթե անհրաժեշտությունն էլ լինի, կռիվ ենք տալու այդ բնակցերի և այդ անվտանգության գոտու համար։ Ոչ մի պարագայում այդ անկլավը չենք զիջելու։ Դա նույն այն բնակցերի, նույն այն շահեկան դիրքերի մասին է, որ մինչև նոյեմբերի 9-ը մենք զբաղեցրել ենք, ինչպես նաև Կապան Գորիս ճանապարհի հատվածի այդ առաջնահատվածը, որտեղ նույն ձև կային զբաղեցված բնակցեր և ամբողջովին նույն ճանապարհը գտնում էր անվտանգության։ Ինչևից է, ասցի լավ, ինչ ենք անելու, ինչ պիտի անենք, ասեց, ամրանում ենք, և մենք սկսեցինք ամրանալ, ամրացան, կառուցեցինք 2-րդ պաշտպանական բնագիծը, 7-րդ պաշտպանական բնագիծը, դիրքերը առաջ տվեցիք, ավելի
մեր համար շահական բարձունքներ գրավեցինք, ամեն պարագայում փորձեցինք ամրանալ։ Եվ ինչ տեղի ունեցավ, դեկտեմբերի 15-ին, 16-ին մեզ հյուր եկավ մեր խաղապահ զորքերից ռուս բարեկամներից մեկը և ասեց, հարցրեց մեզ, թե երբ եք պատրաստվում այդ բնակիչը զիջել։ Ես մնացի շվարած, ասինք ոնց թե զիջենք, ասմա հա, բա դուք խի տեղյակ չեք, ձեր քաղաքական ղեկավարություն ձեզ չի ասել։ Վերջը մի խոսքով, ժողովուրդ ջան, ինչ ասեմ, ճիշտ նաև ռուսի հետ երկար քննարկեցինք այդ հարցը, ես կարելի ասել բոլոր ինձ հասանելի մեթոդները կիրառեցի, թե անձնական կապերը, թե հրամկազմի հետ քննարկելը, որ մենք ոչ մի կերպ այդ բնակեցերը չզիջենք, որովհետև շատ լավ հասկանում էի, որ այդ բնակեցերը զիջենք, մենք ունենալու ենք այս խնդիրները, ինչ այսօր ունենք, օդանավականի հետ կապված, ճանապարհների հետ կապված, բնակավայրերի հետ կապված և ընդհանուր տրամադրության հետ կապված։ Եվ բոլոր մեթոդները փորձելով հասկացա, որ տարբերակ չի մնում։ Եվ մենք փորձեցինք վերջի տարբերակը, այն տարբերակը, որ ես ընդհանրապես ինձ այդ տարբերակը դուր չի գալի, չեմ սիրում և չեմ ընդունում, դա ճանապարհներ փակելու տարբերակն էր։ Ես ասում եմ ու ասել եմ, Նիկոլի հետ այդ ճանապարհ փակելը եկել է, իր հետ էլ պիտի վերանա։ Ու մենք որոշեցինք այլ տարբերակ չընելով, որոշեցինք ամսի 17-ին մայրուղին փակենք, որպես մեր բողոքի ձայնը բարձրացնենք և մենք լսել ենք։ Ու գիտեք ինչ ժողովուրդ, ամենացավալին որն է, որ այդ տարբերակը աշխատեց, սա ցավալին երևույթ է, որ այս երկրում, այս իշխանությունների օրոք, դու եթե ուզում ես լսված լինես, կամ քո խնդիրը ինչ-որ մի ձևը բարձրացնես, դու պիտի ճանապարհ փակես։ Ու այո, այդ օրը հանդիպում կայացավ պաշտպանության նախարարի հետ, համայնքի ղեկավարներովս հանդիպեցինք նախարարի հետ, մեր զայրույթը հայտնեցինք իրեն, փորձեցինք ամեն ձև, որ չզիջենք, նույնիսկ հասավ են պահը, որ ասեցինք, իսկ եթե ընդհանրապես մենք այդ հրամանը չենք կատարում և չենք զիջում այդ դիրքերը, ապա այդ դեպքում ինչ։ Նախարարի խոսքը այսպիսին էր, որ ես չեմ կարող ինչ-որ մեկին ասել, զիջեք թե չզիջեք, բայց ոչ մեկին խորհուրդ չեմ տալիս դեմնը։ Էլի նույն ձևի հիասթափված, ապշած, ես թե նախարարիս, թե ես իշխանությունս, մի խոսքով գիտեք, որ ամսի 18-ին մենք այդ դիրքերը զիջեցինք։ Եվ այսօրվա դրությամբ ունենք այն, ինչ ունենք, ունենք այս ամբողջ խնդիրների կոմպլեքսը, որ ծառացած է մեր առջև։ Ինչ եմ ուզում սանով ասեմ, սա այն իրողությունն է, որ հա, իդեպ այդ հանդիպման ժամանակ, նախարարի այդ հանդիպման ժամանակ նույնպես ներկային գեներալների մի մասը, ովքեր որ այդ օրը գլխավոր շտաբի հետ ինձ այդ հանդիպման էին, իրանք ընդհանրապես տեղյակ չէին, տեղյակ չէր գլխավոր շտաբի պետը։ Այսինքն, ինչ է ասացս, որ այն մարդը, ով մտահոգ է մեր տարածաշրջանի վերաբերյալ, հայրենասերը նվիրված է իրեր գործին, այն պարագայում, որ ասում է ամեն ինչ կանենք, որ սա պահպանենք, ունիս պետք կլինի կռիվ կտանք, այսօրվա դրությամբ այդ մարդում ուզում են հեռացնել, գլխավոր շտաբպետին է մասին է խոսքը։ Իսկ
en քաղաքական թիմի անդամները, որոնց համար իդեմս նախարարի, հա, որի համար ընդհանրապես ես ոնց հասկանում եմ, մտարկիրել չի այսօրվա մեր սահմանների անվտանգությունը, պաշտպանվածությունը, այս բնակավայրերի, այս խնդիրները մի գրչի հարվածով, ինչպես հետո պարզվեց, կնքվեց հուշագիր, որտեղ հստակ ասվում էր, որ դեկտեմբերի 18-ին մենք պետք է դուրս բերենք մեր զորքերը Զանգիլանի օկուպատիվ շրջաններից։ Այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ դա լոկ բանավոր պայմանավորվածություն կամ բանավոր փոխմբռնում էր։ Այն գեներալների են կազմ, այն հրամ կազմը գլխավոր շտաբի, ովքեր սրտացավ են մեր երկրի համար, մեր երկրի անվտանգության համար, գլխավորում են այսօրվա հայոց բանակը, Նիկոլ Փաշինյանի այն փուչ ամբիցիաներից ելնելով, պարզապես փուչ ամբիցիաներից ելնելով, անհիմը փորձում է ծառայությունից ազատել։ Ժողովուրդ, դա անթույլատրելի է, անթույլատրելի։ Ես անձամբ ճանաչում եմ մարդուն, ինք արժանի մարդ է, ինք հայրենասեր մարդ է, նվիրված է իրագործին։ Չի կարելի պարզապես քո քաղաքական, չգիտեմ, պատկերացումներով կամ ինչ-որ հակասական պատկերացումներով ազատվել նման մարդուն։ Ու ես լուրջ խնդիրներ ունեցող երկրում։ Ու նաև սկողմից փորձում ես տարբեր դրվագներով, նաև քո պատասխանատվության մասը կամ քո մեղքի մասը փոխանցել բանակին։ Ես զարմանում եմ այն մտքի վրա, որ ասում եմ, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորը չեմ։ Շմիտքը, ինչա դա նշանակում։ Բա որ դու մեղք չունես, բա ո՞ր մեղք ունի, լավ։ Կամ ո՞վ այդ առաջի մեղավորը։ Այդ որ տենց անպատասխանատու հայտարություններ էր անում, օրինակ, չգիտեմ, Արցախը Հայաստանը և վերջ։ Դե հիմա ինձ պատասխանի, Արցախը Հայաստանա, Արցախը Ռուսաստանա, Արցախը թե Ադրբեջան, Արցախը ինչ ա վերջի վերջո այս պահը։ Հետո ժողով ձեզ սենց մի բան ասեմ, գիտեք ինչ, տղամարդու կերպարը կամ տղամարդու ինստիտուտը, այսպես ասած էլ, մեր իրականության մեջ ոչ մեկ չի չեղարկել։ Եվ իմ խորին համոզման, ցանկացած տղամարդ պատասխանատու է իր խոսքերի և արարքների համար։ Հիմա գնացիր, կանգնեցիր Ստեփանակերտի հրապարակում և ասացիր Արցախը, Հայաստանը և վերջ։ Նման հայտարություն արեցիր։ Դե տեր կանգնի լավ Արցախին, ինչու տեր չկանգնեցիր Արցախին։ Եվ փորձում ես այդ պատասխանատվության մի մասը բարդել բանակի վրա, այն դեպքում, որ կարելի ասել բանակը գլադիատորի նման կռվել է։ Կամ էլ խոսում ես, մեծ-մեծ խոսում է, իրեն բանը Հուլիսյան հերոսամարտերը ապացուցեցին, որ մեզ ուժի լեզվով մեր հետ չեն կարող խոսան, կամ սպառնալիքի լեզվով։ Այդ լեզվը բա հիմա խեն քո հետ են խոսում։ Կամ լիտը քո հետ են խոսում, ուրեմն մեր հետ են խոսում տենց։ Ամեն նոր մի հատ, նոր մի հատ, չգիտեմ, մի հատ անիմաստ բաներ ասում, ամենանաստ խոսքեր է խոսում։ Ինչ կպավ Իսկանդերից։
Գտավ Իսկանդարը մի հատ դեմ մի հատ հարաբերությունները փոխացրեց նորից։ Ստեմ մի հատ գլխավոր շտաբի հետ մի հատ խնդիր առաջացավ։ Լավ, ի՞նչ ես ուզում դու։ Ժողովուրդ հասցրել այն աստիճանը, ես քաղաքական ես, այսպես կոչված ես իշխանցես ուժը, որ երկրում խորը ճգնաժամը, քաղաքական քաոսը, և դրա իսկ պատճառով այսօր մեր երկրում համակարգը պարզապես չի աշխատում, և այդպես համակարգը չաշխատելով մեզ օրեցօր տանում է դեպի կործանում, կարելի ասել։ Մեզ պետք է մեր երկրում կայունություն ու ստաբիլություն, ամենակարևորը, և իմ խորին համոզմամբ այդ կայունություն ու ստաբիլությունը կբերի համակարգի աշխատելուն, և այդ աշխատելը այդ համակարգի աշխատելուն կբերի միայն ու միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը իր կառավարությունով, և նոր ընտրությունները։ Հարգելի ժողովուրդ, երկրում ծառացած խնդիրներից ելնելով, քաղաքական ճգնաժամային սուղ իրավիճակից ելնելով, Կապան համայնքում առաջացած հետպատերազմյա խնդիրներից ելնելով, և օր-օրի խորացող ճգնաժամը, պետականությունների հիմքերի խարխլումը ավելի ու ավելի է մեզ վճռական դարձնում, համոզվելու, որ Նիկոլի և նրա կառավարության հրաժարականը խիստ անհրաժեշտություն է։ Պարոն Փաշինյան, ասում եք, բոլորը ձեր եղբայրներն ու քույրերն են, ապա այդ դեպքում խնդրում եմ ձեզ, որպես բանական մարդը մարդուն, պահանջում եմ որպես երկրի ներկայիս վարչապետին, կանգնեցրեք մեր պետության գահավիժման ընթացքը, հաստատեք համակարգի անխափան աշխատանք, մտցրեք կայունություն քաղաքական, հասարակական և պետական կյանքում, և այդ ամենը դուք կարող եք անել միայն ու միայն ձեր հրաժարականով։ Հրաժարականով, դրանով իսկ հնարավորություն տալով ժողովրդին անցկացնել նոր արտահերտ ընտրություններ։ Հասկացեք վերջապես, պարոն Փաշինյան, դուք խանգարում եք։ Հեռացեք և վերջ։ Վերջակետ, շնորհակալություն։